Մեր իշխանությունները լրջագույն պրոբլեմ ունեն։ Ասեմ որ իշխանությունը որ լավ բան անում է, այդպես էլ պարզ չի լինում, որ այդ լավ բանն արել է, հա։ Չի կարողանում բացատրել ինչ լավ բան արել։ Լավ չի բացատրում։ Իսկ եթե ասենք միտեղ կայծակ է խփում, հրդեհ է լինում, քամի է փչում, ու դրա մեղավորությունը կախում են իրանց վզից, իրենք չեն կարողանում ապացուցել, որ, ասենք, դրա մեղավորությունը իրանցը չի կամ դե լավ, այդքան էլ իրանցը չի, էլի։ Էդ էլ չեն կարողանում։ Մեր մոտ լրջագույն խնդիր կա այս 21-րդ դարում, երբ աշխարհում տեղի է ունենում եւ դեռ շարունակվում է հեռահաղորդակցության եւ տեղեկատվության հեղափոխություն, իշխանությունը այսօր բոբիկ է եւ չունի ռազմավարական հաղորդակցությամբ զբաղվող մի որևէ պաշտոնական օղակ։ Չունի ուղղակի, որը պրոֆեսիոնալ զբաղվի հաղորդակցությամբ։ Եվ արդյունքում ինչ էլ լինի, արժանանում է նման մանիպուլյացիայի։ Եվ ինչ է ասում իշխանությունը, ասում է՝ դե ժողովուրդ ջան, դե դու ախր շատ խելոք եք, ախր դուք գիտեք ճշմարտությունը, բան, բայց սա ուզում եմ թարգմանել։ Սա նշանակում է, որ դե ժողովուրդ ջան, դուք խելոք եք, դուք ամեն ինչ գիտեք, գնացեք ճիշտն արեք, բայց ես ասելու բան չունեմ, անելու բան չունեմ։ Ինչի, որովհետև դուք խելոք եք։ Յա, տես, սա նորմալ է։ Մենք Մոլդովայում տեսանք ոնց արեցին։ Ձևը չգիտեք, սովորեք Մայա Սանդուից։